Ապաշխարեք ձեր մեղքերից եւ դարձեք Աստծուն, որովհետեւ երկնքի թագավորությունը մոտ է։ Հովանես։ Ես պետք է մկրտվեմ քեզանից։ Ինչու ես եկել ինձ մոտ։ Հիմա այդպես է հարկավոր, որովհետև մենք պետք է կատարենք այն ամենն, ինչ Աստված ցանկանում է մեզնից։ Սա իմ սիրելի որդին է, ում ես հավանեցի։ Սա բոլոր տարերի ու ամբողջ աշխարհի պատմությունն է միակ ճշմարիտ Դիդրոց Հոսաննա եթի հոսաննա, սա խոսք է գիտերով Հոսաննա եթի հոսաննա, սա խոսք է գիտերով Գիզ կարող ես ստուգել իմ հոլոյին նիսաղավարտը սկսել է դանդաղ աշխատել այն ժամանակից, երբ ես ստացա այն Ես ստացար, կորցրել էիր Ոչ, ես տվել էի այն սեմին Կարող եմ ասել, թե ինչն է պատճառը, Քրիս։ Քո սաղավարտի հիշողության մեջ մի քանի նոր խաղ է պահված։ Տարօրինակ է, որ դրանցից ոչ մեկը չկա վաճառքում։ Սամը գողացած խաղերը տեղադրել քո սարքի վրա Ոչ, համոզված եմ, որ սա պարզ բացատրություն ունի Հեյ, Քրիս, գտար խաղերը։ Այո Լավն են, չէ։ Ես նոր եմ ներբեռնել դրանք մի անօրինական կայքից։ Անօրինական, այսինքն դա գողացված է Հանդարտվիր, Ջոյ։ Դա մեզ բան չէ։ Սեմ, ես կզանգեմ քեզ Ջո, ես պետք է Ոչինչ էլ պետք չէ, Քրիս Մեկ է թե ինչ արդարացումներ նա ունի, այնինչ նա անում է գողություն է Եվ եթե դու խաղաս այն խաղերը, որոնք Սեմը տվել է քեզ, դու ասես ինքդ ես գողանում դրանք։ Այդպես չէ։ Ինչ ես ուզում որ անեմ Սեմն իմ խաղընկերն է բոլոր ամենադժվար խաղային մրցույթներում Մենք չեմպիոններ ենք, որովհետև նա լավ է խաղում Ինչ ես անելու, Քրիս Ինչու ես պետք է ինչ-որ բան անեմ Պարզապես չեմ խաղա այդ խաղերը Այսինքն դու ոչինչ չես ասելու Թույլ ես տալու, որ նա շարունակի անել դա, թեև գիտես, որ դա սխալ է Գիտ գրոցը Ես տանում եմ ձեզ հանդիպելու մի մարդու, ով խոսում էր ճշմարտությունը բոլորին, ում հանդիպում էր, նույնիսկ իր կյանքը վտանգելու գնով։ Գիզ, որտեղ ենք մենք Օձերից ձագեր, ով զգուշացրեց ձեզ, որ փախչեք Աստծո գալիք բարկությունից։ Ապացուցեք ձեր կյանքով, որ դուք ապաշխարել եք ձեր մեղքերից եւ դարձել եք Աստծուն։
Պարզապես մի ասացեք մեկըդ մյուսին, մենք ապահով ենք, որովհետև մենք Աբրահամի զավակներն ենք։ Դա ոչինչ չի նշանակում, որովհետև ասում եմ ձեզ, որ Աստված կարող է զավակներ ստեղծել Աբրահամին հենց այս քարերից։ Ոմանք ասում են, որ դու Մեսիան ես, ինչ կպատասխանես։ Ես ջրով եմ մկրտում նրանց, ովքեր ապաշխարում են իրենց մեղքերից եւ դառնում են Աստծուն։ Բայց կա մեկը, ով շուտով գալիս է։ Նա ավելի մեծ է, քան ես։ Այնքան ավելի մեծ, որ ես արժանի չեմ նույնիսկ լինելու նրա ստրուկը եւ կրելու նրա սանդալը։ Դու խոսում ես իմ մասին։ Մի նայիր նրան։ Ինչու են այս։ Պետք է անենք։ Պարզապես խոնարհվիր։ Ոչ մի դեպքում։ Դու գիտես, թե ով եմ ես, այնպես չէ։ Այո։ Եվ ես գիտեմ, թե ինչ խայտարակություն ես դու բերում այս սուրբ վայրին։ Աստծո օրենքին հակառակ է, որ դու ամուսնանաս քո եղբոր կնոջ հետ։ Տեսակ։ Տերն այսպես է պատվիրել Մովսեսին, եւ ահա թե ինչ եմ ես ասում, այն ինչ նրանք արել են, պղծություն է։ Հարկոցեք նրան։ Անհարմար դրություն է։ Ետ կանչեք նրանց Հովանեսի մոտից։ Հարկոցեք։ Ետ կանչեք նրան Հովանեսի մոտից։ Աստծո մարդ է։ Օ, թողեք նրանց։ Տարեք մեզ այստեղից։ Հիմա։ Այո, ճիշտ է։ Հարկոցեք նրան։ Միթե դու անպատիժ կթողնես սա։ Կարծում ես ինչ որ մեկը լսում է նրան Հերովդիան։ Կարիք չկա մտահոգվել։ Ուսուցիչ, դու ինչ արեցիր։ Ես ասացի ճշմարտությունը մի մարդով մեղանչել է։ Այդ մարդը Հերովդես Անտիպասն է, նա ազդեցիկ իշխանավոր է, եւ նա չի փոխի իր ճանապարհները։ Այդ դեպքում նա կդատվի երկնքի իշխանի կողմից եւ շատ ավելի թանկ կվճարի, քան մենք կարող ենք պատկերացնել։ Սալոմե, ծառաները հեռացել են գահի սրահից, հիմա քո հայրը մենակ է։ Հերովդեսն իմ հայրը չէ։ Պարզապես արա այն, ինչ մենք որոշել ենք։ Ոչ, ինչպես դու կարող ես պարզապես նստել այդտեղ։ Ինչպես կարող ես թույլ տալ նրան այսպես վարվել ինձ հետ։ Նրան ում։ Հովանես Մկրտչին։ Նա հրապարակավ նվաստացրեց ինձ։ Այդպես չէ Սալոմե։ Օ, այո, ողջ քաղաքը խոսում է այդ մասին։ Դե լավ Հերովդիա։ Ոչ ոք չի լսում այդ խելագարի դատարկ խոսքերը։ Լավ, մի պաշտպանիր ինձ, ես ընդհանրապես քո կինն եմ։ Բայց պաշտպանիր ինքդ քեզ։ Հովանեսի ամեն մի քարոզն իր Աստծո մասին խարխլում է քո իշխանությունը։ Այո, հասկանալի է։ Լավ, ես կհրամայեմ պահապաններին ձերբակալել Մկրտչին։ Դա կգոհացնի քեզ։ Այս պահին այո։ Հենց այդ ժամանակվանից մենք որոշեցինք հետևել Հովանեսին։ Վերջին շաբաթներին այստեղ եկած մարդիկ ձեր պատմության պես մի բան են պատմում։ Բայց միթե դուք չվախեցաք նրանից, երբ տեսաք առաջին անգամ։ Նրա մազերը Եվ նրա կաշվի հանդերձը։ Եվ կարոզները։ Դուք արդեն բավականին ժամանակ է ինչ մեզ հետ եք։ Համաձայն եք, Հովանեսը գիտի ինչպես գրավել մեր ուշադրությունը։ Նա ցանկանում է, որ լսենք ճշմարտությունը։ Նույնիսկ երբ մենք չենք ցանկանում։ Ծանոթ բան է։ Դուք պետք է ինքներդ ծանոթանաք Հովանեսի հետ։ լավ, բայց սկզբում ես ուզում եմ հարցնել, թե ինչու են ագետի մեջ մտցնում մարդկանց։ Օ, դա մկրտություն է։ Այդ մարդիկ շրջվում են մեղքից եւ ընդունում են Աստծո ներումը։ Ես գիտեմ այդ մասին, գիզ, իմ հարցն է։ Անան,
Դուք ընդունել եք մեր հյուրերին պատշաճ կերպով։ Հուսով եմ ուսուցիչ։ Ցանկանում եք ճաշել։ Դա հրաշալի կլիներ։ Ինչ է սա։ Մեղր եւ մորեխներ։ Եվ դուք ուտում եք դրանք։ Այո, տերը մատակարարում է մեզ համար նույնիսկ այստեղ, անապատում։ Իհարկե, Ես կփորձեմ։ ոչ։ Ահա, Ուսուցիչ, այն մարդը, որին դու հանդիպեցիր Հորդանանի մյուս կողմում եւ ասացիր, որ նա Մեսիան է, նույնպես մկրտում է մարդկանց։ Եվ բոլորը գնում են նրա մոտ, մեզ մոտ գալու փոխարեն։ Դուք ինքներդ գիտեք, ես պարզ ասացի ձեզ, ես մեսիան չեմ։ Միայն եկել եմ, որպեսզի պատրաստեմ ճանապարհը նրա համար։ Այդ պատճառով ուրախանում եմ նրա հաջողությամբ։ Բայց ուսուցիչ, Նա պետք է բարձրանա, իսկ ես պետք է ցածրանամ։ Ահա նրանք։ Գտեք մկրտչին։ ինչ անենք։ Թաքնվեք գետի ափի եղեգների մեջ։ Գնացեք։ Ընտրեք նրան։ Գնացեք։ Գնացեք։ Այդ տպի է տեպում։ Ստուգիր այնտեղ։ Լավ փնտրեք։ Ինչ ենք անելու։ Մենք պետք է օգնենք Հովանեսին։ շատ ուշ է։ Այնպիսի տպավորություն է, որ Գիլգրոցը տեղափոխել է մեզ մի քանի ամիս առաջ։ Ո ոչ, մենք պետք է պարզենք, թե ինչ է կատարվել։ Մենք հենց նոր ենք գալիս նրա մոտից։ Նա բանտարկված է Հերովդեսի պալատի ստորգետնյա բանտախցերից մեկում։ Հովանես Մկրտիչն ուղարկեց մեզ հարցնելու. դու ես Մեսիան, որին մենք սպասել ենք։ Թե պետք է ուրիշին սպասենք։ Վերադարձեք Հովանեսի մոտ եւ պատմեք նրան ինչ լսեցիք եւ տեսաք։ Կույրերը տեսնում են, կաղերը քայլում են, բորոտները բժշկվում են, խուլերը լսում են, մեռելները հարություն են առնում եւ բարի լուրը քարոզվում է աղքատներին։ Եվ ասեք նրան. Աստված օրհնում է նրանց, ովքեր չեն հեռանում ինձանից։ Գնացինք երեխաներ, մենք պետք է օգնենք Հովանեսին։ Մայր, Հովանես Մկրտիչը բանտարկված է։ Միթե դա բավական չէ։ Ոչ, դա բավական չէ։ Այժմ, երբ նա այստեղ է, Հերովդեսը նույնիսկ այցելում է նրան։ Նա ուրախությամբ լսում է, երբ Հովանեսը խոսում է մեղքի եւ փրկության մասին, բայց նա ոչինչ չի անում։ Բայց մենք կարող ենք ինչ-որ բան անել։ Շտապիր գիզ։ Մեկ անգամ, միայն մեկ անգամ ես կուզենայի գնալ ինչ-որտեղ եւ մտնել դռնով սովորական մարդկանց պես։ Մոռացիր այդ մասին։ Մենք չենք կարող թույլ տալ։ Բռնվել։ Ես լավ չեմ գրկախառնում։ Հազիր ջոյ։ Հերո ճանապարհից։ Ցտեսություն։ Երեխաները մկրտչի հետ էին։ Նրանց ետևից։
Կարծում եմ դեպի արևմտյան աշտարակը։ Գնայք կողմը։ Դուք երկուսդ եկեք ինձ հետ։ Հովանես, դու Ով է այստեղ։ Հովանես։ Հովանես, ես եմ Քրիսը։ Եկել ես տեսնելու Հովանես Մկրտչին, ով հիմա Հովանես Բանտարկյալն է, այնպես չէ։ Այդպես մի ասա, պետք է ինչ-որ միջոց լինի քեզ այստեղից ազատելու համար։ Սուրբ Գիրքը խոսում է ավետաբերի մասին, նրա ով գոչում է։ Շավիղ բացեք անապատում, ուղիղ ճանապարհ պատրաստեք մեր Տեր Աստծո համար։ Ես եմ այդ ավետաբերը։ Հիսուսը Տերն է։ Հիմա նա պետք է բարձրանա, իսկ ես ցածրանամ։ Ոչ, ես չեմ հասկանում դա, բայց դու կարող ես բացատրել, երբ ազատեմ քեզ։ Այնտեղ։ Շատ լավ։ Այո, իհարկե։ Օհ, շատ հաճելի է։ Հրաշալի։ Հրաշալի պահնավ։ Ուղղակի չքնավ։ Իսկ դու ինչ կանես ինձ համար։ Խնդրիր ինչ ցանկանաս։ Երդվում եմ, որ կտամ քեզ մինչև իսկ իմ թակավորության կեսը, եթե ցանկանաս։ Սա ինձ գոչինչ շավ է։ Սա իրիս գողջիկն է։ Ինչ է նա անում։ Թրքիր ինչ կխնդրի։ Անլսելի բան է։ Քո կարծիքով ինչ պետք է խնդրեմ։ Ես ցանկանում եմ հենց հիմա Հովանես Մկրտչի գլուխը սկուտեղի վրա։ Խայտարակություն։ Հավատալի է։ Անհավատալի է։ Անհավատալի։ Խայտարակություն է։ Դու գիտես, որ ես չեմ կարող խախտել իմ խոստումը, որ տվեցի հյուրերիս ներկայությամբ։ Հարյուրապետ։ Բանտ գնա եւ կտրիշ Հովանեսի գլուխը։ Գնացինք, մենք պետք է գտնենք Քրիսին։ Ջոյ, ես գտա Հովանեսին։ Արդեն ուշ է։ Քրիս, նրանք կտրելու են Հովանեսի գլուխը։ Ինչ։ Ոչ։ Դե, բեր նրան։ Գնացինք։ Ոտքի։ Ոտքի էլ։ Ինչու ամեն ինչ պետք է այսպես ավարտվեր։ Քրիս։ Գիր գրոցը, ոչ հիմա։
Միթե այնինչ ես մտածում եմ տեղի ունեցավ։ Միթե Հովանեսը Հովանեսը միշտ խոսում էր ճշմարտությունը անկախ հետևանքներից։ Ողջույն Քրիս, քեզ դուր եկան այդ նոր խաղերը։ Ես ասացի Գիզմոին, որ ջնջեր։ Ինչ? Դու այդպես անելու իրավունք չունեիր։ Ոչ, դու իրավունք չունեիր, Սեմ։ Գիտես, գողանալը սխալ է, անկախ այն բանից դու ներբեռնում ես ծրագիրը, թե գողանում ես դրա սկավառակը խանութից։ Ես կարող եմ լինել քո ընկերը, բայց ոչ խաղընկերը, եթե դու շարունակես գողանալու խաբել։ Եվ սա ճշմարտությունն է։ Հեյ, միգուցե այնինչ ես արեցի, ճիշտ չէր։ Բայց ես ունեմ ամենալավ խաղերը դպրոցում, բոլորից առաջ։ Հա! Գիտեք, ես սկսում եմ հասկանալ, թե ինչու էր Հովանես Մկրտիչը երբեմն շատ բարձր գոչում։ Այո, երևի հենց դա է պահանջվում որոշ մարդկանց խոսքը հասցնելու համար։ Ես որոշ ժամանակ կտամ Սեմին մտածելու համար։ Ինչ տեսակի մարդու դուք գնացիք տեսնելու անապատում։ Սուրբ գրքում Աստված ասում է նրա մասին. Ես ուղարկում եմ իմ ավետաբերին քո առջևից, որ նա ամեն ինչ պատրաստի քեզ համար։ Ասում եմ ձեզ, որ ոչ ոք, ով երբևէ ծնված է այս աշխարհում, մեծ չէ Հովանես Մկրտչից, բայց նույնիսկ ամենափոքր մարդը երկնքի թագավորության մեջ ավելի մեծ է, քան նա։